Ես Լիլիթն եմ, Լիլիթ ինժեներ DISQO-ում, արդեն 2 տարուց ավելի աշխատում եմ DISQO-ում, ունեմ բալիկ, տղաս 3 տարեկան Դավիթը, ու ես պատմում եմ մասին, թե երբ եմ սկսել աշխատել, ոնց եմ այդ համատեղել երեխայի դաստիարակության ու խնամքի հետ։ Ես սկսել եմ աշխատել, երբ իմ տղան 8 ամսեկան էր, օգնել է դայակը գիլա իմ տղային, այլ ես սկսել եմ աշխատել տանից, ու ինչի սկսեցի աշխատել, որովհետև ես լինելով աշխատող մարդ, չէի կարող շատ երկար մնալ տանը, ու ինձ մի տեսակ կտրված է զգում իմ ոլորտից, քանի որ ես շատ սիրում եմ իմ աշխատանքը, իմ IT-ին։ Դայակը շատ է օգնել ինձ, ես սկսել եմ աշխատել տանից, համատեղելով երեխայի խնամքը ու աշխատանքը, ինձ համար մի քիչ ավելի հեշտ եղել այն առնվ, որ իմ կամպանիան US-based էր ու ես ունեի գիշերային քոլեր, դրա համար ցերեկը մի քիչ ավելի պակաս էի աշխատում ու զբաղվում էի իմ բալիկով։ Դրանց հետո երևի տղաս 2 տարեկանից հաճախում եմ մանկապարտեզ, դա արդեն ավելի ծոր հեշտ է։ Շատ երևի ամենադժվար պահերից մեկը եղել է COVID-ի կարանտինի ժամանակ աշխատել բալիկի հետ, որտեվ մանկապարտեզներ չկար, դայակ չկա, ու պիտի ես ամուսինս աշխատելով նաև խնամենք իմ մեր տղային, ու երևի տեղ կարող եմ ասել, որ շատ մեծ շնորհակալություն իմ ամուսին, ով իր աշխատանքը այնքան կազմակերպեց, որ մենք կարողացանք հերթափոխով երեխ ունել հետևել ու ոչ մեկից աշխատանքը չտուժեց։ Երևի շատ կշեշտեմ այդ բա, որ ձեր կողքի մարդը պիտի ձեզ աջակցի այդ գործում, ինքը պիտի ուզենա, որ դուք հաջողեք որպես կին, ոչ միայն որպես մայր, այլ նաև որպես կին, ինքը պիտի ձեզ աջակցի ու օգնի, որ զարգանաք, ու ինքը պիտի այդ հնարանը լինի այդ ճանապարհին, որտեղ մենակ շատ դժվար կլինի համատեղել աշխատանք, համատեղել երեխայի խնամք, այդ ճիշտ բալանսը պահել, մամա լինելու, աշխատող կին լինելու, առասարակին լինելու մեջ այդ բալանսը պահելը միշտ շատ դժվար է, ու պետք է կողքի ձեզ շատ օգնեն ու աջակցեն։ Շատ երևի շնորհակալություն իմ ամուսնով, ինձ այդքան օգնում է իմ բոլոր նախաձեռնություններն, նույնիսկ իմ ես ունեցել եմ business trip, երբ իմ տղան մի տարեկան էր US 2 շաբաթով, ու էլի իմ ընտանիքը շատ իմ կողքին է եղել, որ օգնեն, որպեսզի որտեղ մարդ կամ երևի իմ տեսակի մարդիկ, իմ IT-ում մարդիկ, իրանք դժվար են բավարարվում մենակ մամա լինելով, իրանց պետք է նաև որպես մասնակետ ռեալիզացված զգան, ու այդ որպեսի ներդաշնակության զգացողությունը լինի, դրա համար երևի պետք է փորձել համատեղել, ուղղակի մի քիչ ավել ջանք թափելով, մի քիչ ավել ինքդ քո ժամանակը լավ կազմակերպելով պիտի փորձել այդ ամենը անել։